Ողջույն Երևան ձայնի եթերում լուրերն են, օրվա լրահոսից ձեզ համար առանձնացրել ենք ամենակարևոր իրադարձությունները։ Խստորեն դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի առաջնորդների Արկադի Ղուկասյանի, Բակո Սահակյանի, Արայիկ Հարությունյանի, Դավիթ Իշխանյանի, Ռուբեն Վարդանյանի եւ այլոց զրպակալությունները։ Այս մասին ասված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Սեպտեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետությունն արդեն իսկ դիմում է ներկայացրել ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի շրջանակներում քնվող Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով ժամանակավոր միջոց կիրառելու մասին, Ադրբեջանից պահանջելով ձեռն պահմանալ Լեռնային Ղարաբաղի ներկայիս կամ նախկին ղեկավարության կամ զինվորականների նկատմամբ պատժիչ գործողություններից։ Հայաստանի Հանրապետությունը կձեռնարկի բոլոր հնարավոր քայլերն ապօրինաբար ձերբակալված Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների իրավունքները միջազգային, այդ թվում դատական ատյաներում պաշտպանելու համար, ասված է Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Ըստ լրատվամիջոցներում հայտնված տեղեկությունների, Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանն արդեն Հայաստանում է։ Հիշեցնենք, որ 3 Ադրբեջանի կողմից գերեվարվել են Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը, ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը, իսկ մինչ այդ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, Պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալ Դավիթ Վանուկյանը և արտաքին գործերի նախկին նախարար Դավիթ Բաբայանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրաժարվել է մեկնել Իսպանիա, որտեղ նախատեսվում էր հանդիպում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ Եվրամիության, Ֆրանսիայի և Գերմանիայի ղեկավարների մասնակցությամբ։ Այս մասին հայտնում են ադրբեջանական աղբյուրները։ Պաճառը Ֆրանսիայի ապակառուցողական դիրքորոշումն է, ինչպես նաև Փարիզի և Բեռլինի անհամաձայնությունը Թուրքիայի հանդիպմանը մասնակցելու հարցում։ Նման պայմաններում ադրբեջանական կողմը հրաժարվել է բանակցություններ վարել։ Նշենք նաև, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը մրցակցության պատճառով նույնպես չեղարկել է իր մասնակցությունը Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, որտեղ ակնկալվում էին քննարկումներ տարածաշրջանի վերաբերյալ։ Այս մասին գրում են թուրքական լրատվամիջոցները։ Մենք մինչև վերջին պահը եւ այսօր էլ հաստատել ենք Գրանադայի այցելությունը, ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մենք չենք չեղարկելու հանդիպումը եւ մենք պատվիրակությամբ մեկնելու ենք։ Դա չի նշանակում, որ այն համապատասխանում է միայն Հայաստանի շահերին, թեև հնգակողմ հանդիպումը չի լինելու, սակայն հայկական պատվիրակությունը կմեկնի Գրանադա։ Այնտեղ ունենալու ենք հանդիպումներ եւ փորձելու ենք մեր դիրքորոշումները ավելի դետալացված ներկայացնել։ Հուսով ենք հայեցակարգային փաստաթուղթը, որը դրված է սեղանին, հարմար պահի կստորագրվի։ Ես պատրաստ եմ այդ պայմանագիրը ստորագրելու։ Ցավում եմ, որ վաղն առիթ չեմ ունենա հայտարարելու, որ այդ կարևոր որոշումը կայացված է, հավելել է Նիկոլ Փաշինյանը։ Իրանը պատրաստ է դիտորդներ ուղարկել հայ-ադրբեջանական սահման։ Այս մասին Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ հանդիպմանն ասել է Իրանի զինված ուժերի գլխավոր штаբի պետ Մուհամեդ Բաղիրին։ Իրանը պատրաստ է աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լարվածության կարգավորմանը։ Մենք հայտարարում ենք հայ-ադրբեջանական սահման դիտորդներ ուղարկելու մեր պատրաստակամության մասին։ Տարածաշրջանից դուրս նոր դերակատարների առկայությունը մեծացնում է բարդությունն ու անկայունությունը, ասել է Իրանի գլխավոր штаբի պետ։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Քրիստին Նե Գրիգորյանը նշանակվել է Հայաստանի արտաքին հետախուզության ծառայության պետ։ Համապատասխան որոշումը հրապարակված է e-gov.am կայքում։ Ղեկավարվելով արտաքին հետախուզական գործունեության և արտաքին հետախուզության ծառայության մասին օրենքի 19-րդ հոդվածի առաջին մասով, Քրիստին Նե Գրիգորյանին նշանակել արտաքին հետախուզության ծառայության պետ, նշված է որոշման մեջ։ Քրիստին Նե Գրիգորյանը MIB-ի պաշտոնից հրաժարական էր տվել հունվարի 23-ին։ Ադրբեջանն անընդունելի է համարում Հայաստանին զինելու Ֆրանսիայի փորձերը, հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը։ Նախորդին Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Քեթրին Կոլոննան իր հայ գործընկեր Արարատ Միրզոյանի հետ հանդիպմանն ասել էր, որ Փարիզը համաձայնել է պայմանագիր կնքել Երևանին ռազմական տեխնիկա տրամադրելու վերաբերյալ։ Երևանում Ֆրանսիայի արտգործնախարարը հայտարարել էր նաև, որ պաշտոնապես դիմել է Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելին Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելությունն ընդլայնելու և նրա
մանդատը ուժեղացնելու առաջարկով։ Մենք անընդունելի ենք համարում Հայաստանի զինելու Ֆրանսիայի փորձերը, ինչպես նաև Ֆրանսիայի այն պնդումը, թե տարածաշրջանն ինքնակամ նկած հայ բնակիչները բռնի տեղահանվել են, անհիմն է եւ հակասում է ՄԱԿ-ի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի, ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն Հանձնախմբի եւ այլ միջազգային կազմակերպությունների դիրքորոշմանը եւ ուղված է համաշխարհային հանրությանը մոլորության մեջ գցելուն, ասված է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Հայաստանում որոշումների կայացման գործընթացում հաշվի չի առնվում հասարակական կարծիքը, այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Կայացվում են որոշումներ, որոնք համազգային նշանակություն ունեն ոչ միայն այսօրվա, այլև ազգի պատմության համատեքստում։ Իշխանություններն այդ որոշումները կայացնում են առանց հասարակական կարծիքի վերահենվելու, առանց հանրաքվեի արդյունքների վերահենվելու, ասել է Զախարովան, խոսելով Հայաստանում ստեղծված իրավիճակի մասին։ Նրա խոսքով Հայաստանում իշխանության ներկայացուցիչների վերջնական գործողությունները հակասում են այն ամենին, ինչ նրանք խոստացել էին ընտրություններից առաջ։ Եվրամիությունը ողջունում է միջազգային քրեական դատարանի հրոմի ստատուտի վավերացումը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից։ Հայաստանի նախագահի ստորագրությունից հետո որոշումն ուժի մեջ կմտնի, այս մասին նշվել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի հայտարարությունում։ Միջազգային քրեական դատարանն առաջին մշտական միջազգային դատարանն է, որն ստեղծվել է միջազգային հանրությանն անհանգստացնող առավել ծանր հանցագործությունները հետաքննելու եւ դատական հետապնդման համար։ Եվրամիությունը կոչ է անում բոլոր պետություններին, որոնք դեռ չեն միացել միանալ Հռոմի ստատուտին։ Յուրաքանչյուր միացում Հռոմի ստատուտին միջազգային հանրությանը կմոտեցնի համընդհանուր մասնակցությանը եւ կամրապնդի անպատժելիությանը վերջ դնելու եւ հաշվետու լինելու մշակույթի զարգացմանը նպաստելու ընդհանուր վճռականությունը։ Իրանի Իսլամական Հանրապետության ռազմածովային ուժերի պատվիրակությունը ժամանել է Բաքու որպես դիտորդ մասնակցելու Խազրի 2023 համատեղ մարտավարական զորավարժություններին, որոնք անցկացվում են Ադրբեջանի եւ Ղազախստանի ռազմածովային նավատորմերի նավերի եւ զինվորական անձնակազմի մասնակցությամբ։ Ինչպես հայտնում են լրատվամիջոցները, ռազմածովային շտաբում կայացել է հանդիպում կողմերի միջև։ Հանդիպմանը քննարկվել է Խազրի 2023 զորավարժությունների կարևորությունը եւ ընդգծվել է ապագայում Կասպից ծովում Ադրբեջանի եւ Իրանի ռազմածովային ուժերի համատեղ զորավարժությունների անցկացման կարևորությունը, ինչի կապակցությամբ ձեռք է բերվել նախնական պայմանավորվածություն։ Քննարկվել են երկու երկրների ռազմածովային ուժերի միջև ռազմական ոլորտում համագործակցության զարգացման հեռանկարները։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի լինեք տեղեկացված, մինչ հաջորդ հանդիպում։